Մայր Հայաստանը հենց սկզբից էլ արդեն ակտիվ ներգրավեց այս նախընտրական արշավին, ասեմ, որ Առաջարկ Հայաստանի ծրագիրը մենք գնահատում ենք լավագույններից մեկը, եթե ոչ լավագույնը այս ընտրարշավում, որովհետև ինքը իսկապես իրատեսական է և հավասարակշռված և շատ առարկայական և թվերով ներկայացված ծրագիր է, որը ցույց է տալիս ոչ միայն երկրի զարգացումը, այլ նաև մարդկանց կենսամակարդակի շեշտակի բարձրացումը, որովհետև վերջին 6-7 տարիների ընթացքում բանկերի եկամուտները 11 անգամ մեծացել են, երկրի էկոնոմիկան 2 անգամ մեծացել է, բայց մարդկանց կենսամակարդակը չի փոխվել։ Եվ ըստ էության մարդիկ ուզում են իսկապես լուրջ փոփոխություններ, և այս փոփոխությունները իսկապես ներկայացնում են այս քաղաքական ուժը, և հենց սկզբից արդեն Առաջարկ Հայաստան ծրագրի առաջարկից հետո արդեն որոշ ժամանակ անց բոլորի համար տեսանելի դարձավ, որ ինքը իսկապես լուրջ առաջարկ է և լուրջ մտահոգեց նաև իշխանությանը։ Իշխանությունները չէին սպասում այսպիսի թռիչքային զարգացում վարկանիշի իմաստով, իրանք ունեին այլ թիրախներ, այդ այլ թիրախներով էին զբաղված, բայց երբ որ տեսան իրավիճակը կտրուկ փոխվում է և Բարգավաճ Հայաստանը դարձել է արդեն առաջատար ուժերից մեկը, փաստացի ստացվեց այնպես, որ իշխանությունները որոշեցին գնալ կտրուկ և ոչ իրավաչափ քայլերի։ Նախ սկսեցին անձնական վիրավորանքներից, հետո անցան սպառնալիքներով, որ իրանք կարող են գնդակահարել նախկին ղեկավարներին, ազդեցիկ գործարարներին, և վերջապես այդ ամեն ինչը ավարտվեց մեր քաղաքական ուժի լիդեր Անդրանիկ Թևանյանի շինծու մեղադրանքով և կալանավորմամբ, որտեղ որևէ լուրջ մեղադրանք գոյություն չունի, որտեղ նույնիսկ պետական գաղտնիք հասկացողությունը դուրս եկավ այս ամեն ինչից, և ասեմ ձեզ որպես նորություն, որ մենք պատրաստվում ենք նամակով և պահանջներով դիմել միջազգային բոլոր հեղինակավոր իրավապաշտպան կառույցներին, դատապարտելու և գնահատական տալու իշխանությունների այս բռնի, այսպես ասած, քայլերին, որովհետև ըստ միջազգային ստանդարտների նման տիպի, մենք գիտենք, որ Անդրանիկ Թևանյանը Բարգավաճ Հայաստանի երկրորդ համարն էր, իսկ Բարգավաճ Հայաստանը առաջատար քաղաքական ուժերից է և իր վարկանիշը թռիչքային օր օրի ավելի մեծանում է, և ցանկացած քայլ մեր ուժի նկատմամբ կարող է ազդել նաև արդյունքի վրա, և մենք ուշադրություն ենք դարձրել միջազգային բոլոր կառույցներին, որ այս քայլերը կարող են լրջորեն ազդել ընտրության լեգիտիմության արդյունքի վրա, անկախ նրանից, թե ընտրությունը ինչպիսին կլինի։ Ես պնդելու եմ, մենք մեր քաղաքական ուժը պնդելու է դրան, և նաև պնդելու ենք, որ փաստացի այդ նամակի մեջ պետք է լինի նաև այն, որ ինքը սպառնում է մարդկանց ունեզրկել, սեփականությունից այսպես բան անել։ Մենք գիտենք, որ ժամանակից աշխարհում դեմոկրատական երկրներում մասնավոր սեփականությունը բազային իրավունքներից մեկն է և ըստ էության ապօրինի մակարդակի նման քայլերի դիմելը նույնպես անօրինական է։ Եվ ես համաձայն չեմ այն բանին, որ պետք է մենք ընդհանուր առմամբ անտեսենք, մենք իհարկե անձնական վիրավորանքներ պետք է չլինի, բայց պահանջել, որ միջազգային բոլոր կառույցները գնահատական տալ այս խայտառակությանը, որովհետև ըստ էության սա հարված է և ոչ միայն քաղաքական ուժի, ոչ միայն մեր գործընկերոջ, այլ նաև դա նման տիպի գործերով փորձ է արվում Հայաստանում հաստատել բռնատիրական ռեժիմ, ստալինյան ռեժիմ, աշխարհը տեսել է ռեժիմներ, 37 թվականին մենք տեսել ենք ինչպես որ ինչպես էին մարդկանց գործ տալու բանով տրոյկաներ էին սարքում և մեկ օրվա ընթացքում դատում էին որոշումները, տանում էին կամ Սիբիր կամ գնդակահարում էին։ Նույն բանը մենք տեսել ենք նաև հիտլերյան Գերմանիայի ժամանակ, երբ որ Ռեյխստագ էին վառում և այդ ամենը գցում էին ընդդիմության վրա և դրա հիման վրա նոր գործեր էին սարքում, և ես այն կարծում եմ, որ մենք թույլ չենք տալու, որ նման բան լինի, և մենք պետք է ամեն ինչ անենք, որ միջազգային հանրությունը տեսնի, որ Հայաստանում այդ փորձը կատարվում է, և այս անձնավորությունը շատ նման է իր գործելաոճով Ադոլֆ Հիտլերի գործունեությանը, իր դեմքով, իր բնավորությամբ, իր քայլերով, իր բառապաշարով, իր մտածողությամբ, իր հոգեխառնվածքով, ինքը ոչինչով չի տարբերվում, և ես նաև կոչ եմ անում, որ միջազգային հանրությունը անցյալ դարի 38 թվականին, երբ որ Մյունխենում իրանք խրախուսեցին Հիտլերին, որպեսզի մտածելով, որ դա որպես այսպես ասած շանս կլինի, որ նա կգնա դեպի բանը, դեպի Խորհրդային Միություն, հիմա ստեղ էլ խրախուսում են այդ մարդկանց, այդ մարդուն, որպեսզի ոչինչ հասնելով այս տարածաշրջանում խաղաղությունն է, հայ-ռուսական հարաբերությունների կազմաքանդման արդյունքում նրանք ոչ թե մոտեցնում են, այլ հեռացնում են խաղաղությունը եւ լուրջ վտանգի վտանգում են Հայաստանի անվտանգությունն ու խաղաղությունը։ Եվ այս իմաստով ես նորից եմ անում, ես կոչ եմ անում բոլորին միանալ նաև այս մեր կոչին, որ իսկապես դա ոչ թե վիրավորանք է, դա ոչ թե բան է, դա պարզապես գնահատականի պահանջ է, մենք այդ բանով դիմելու ենք բոլոր դեսպանատներին, բոլոր միջազգային կառույցներին եւ ի վերջո նախկին ոչ rights կազմակերպության նախկին ղեկավար Քենեթ Ռոթի այն հայտարարությունը, որ այս քայլերը այսօրվա Հայաստանի ղեկավարի վարկաբեկում է դեմոկրատիայի եւ Եվրոպայի գաղափարը, ես միանշանակ կողմ եմ դրան եւ ես համոզված եմ, որ իսկապես մենք պետք է ամեն ինչ անենք, որ երկրում իսկապես մենք կարողանանք պահպանել այն ստանդարտները, որ մենք ունենք, ավելի խորացնել դեմոկրատական արժեքները, ուժեղացնել, հաստատել երաշխավորված խաղաղություն եւ դրա հիման վրա իսկապես երկիրը զարգացնել եւ իսկապես մարդկանց կենսամակարդակը բարձրացնել ավելի նոր մակարդակի։